Այսօր մեր հավաքի նպատակն է երկրում տեղի ունեցող արտակարգ իրավիճակի եւ կորոնավիրուսի հետ կապված այս բարդ իրավիճակը, որի համար մենք խնդրել ենք առողջապահության նախարարության համապատասխան ներկայացուցիչին մեզ խորհրդատվություն տրամադրելու ընդհանուր ներկայացումը հիմա մեր սիրելի գործընկերոջ կարվի ձևաչափը այսպես ենք որոշում, եթե ընթացքում լինում են հարցեր, ավելի լավ է մենք կընդհատենք հարցը կտանք, եթե չի լինում նման բան, նման հարցեր, ուրեմն ովքեր հարցեր ունեն, վերջում հարցերով դիմում են համապատասխան պատասխաններ ստանալու։ Ես կանրադառնամ, քանի որ մեզ մոտ համակարգում եմ նաև մեր զանգերի կենտրոնը, որ ստեղծվել է, և օրը շուրջ 2000 զանգ ենք ստանում և ավելի, խոսենք ավելի հաճախ հնչող հարցերի մասին, հա, որ ավելի կոնկրետ լինի, և նաև համոզված եմ, որ դուք լիքը հարցեր կունենաք, փորձենք այնպես անել, որ միանման լինի մեր և ձեր պատասխանները, իհարկե ընթացքում կարիք կլինի, հա, հավանաբար կարիք կլինի անթատ կապ պահելու, անթատ կարող եք կապել մեր նաև մեր թեժգծի հետ։ Ձեզ ներկայացնեմ, մեզ մոտ ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում ունենք 10 աբոնենտ 911 համար, և ունենք մարզերում մեզ մոտ էլ օրվա ընթացքում 5-6-7 աշխատակից է, հերթապահում ապահովում այդ 10 հեռախոսների զանգերի պատասխանները, նույնը նաև իրականացվում է մարզերում։ Քանակը այս պահին այս դահլիճում գտնվող մարդկանց քանակը մենք պարզապես փորձել ենք մաքսիմալ ներգրավել, որպեսզի եղած հարցերի պատասխանները ստանանք և ձեր խորհրդատվությունը ստանանք։ Լավ, ուրեմն զանգերի մեծ մասը վկայում է այն մասին, որ մարդիկ ավելի շատ վախեցած են, ավելի շատ խուճապ կա, քան որևէ իրական պատճառներ կան։ Երեք օրինակ ես անդրադ հսկում էի, տեսնում էի, զանգեր են գալիս, ավելի շատ, ասենք, երբեմն անգամ անհեթեթ թվացող զանգեր, բայց որոնց մենք փորձում ենք հանգստացնել մարդկանց, հասցեագրել բոլոր իրենց կարիքները, և հնարավորն է, որպեսի մարդիկ բավարարված լինեն։ Մի երկու բառով ասեմ, կորոնավիրուսային հիվանդության հետ կապված, ինձ թվում է բոլորդ լավ տեղյակ եք, եթե ինչ-որ հարցեր էլ կան, կարող եք մտնել, անթատ համակարգիչ լինում է, հա, ձեր մոտ, կարող եք մտնել այնտեղ ncdc.am կայքում, կա կորոնավիրուսային հիվանդություն բաժինը, որտեղ բոլոր հարցերը կան, հա, օրինակ այնտեղ շատ այսպես հակիրճ պոստերներ կան, իհարկե ավելի գունավոր, ավելի մատչելի, ես ուղղակի օրինակի համար բերել եմ, կարող եք ծանոթանալ, իրազեկվել և հարցերին պատասխանել, չնայած մարդիկ իրենք էլ են արդեն բավական իրազեկված անթատ հնչող տեղեկատվությունից, հետամուտ լինենք, հասկանանք, որ ինքը որևէ համաճարակաբանական ցուցում ունի, թե չէ, այսինքն եթե վերջին 14 օրվա ընթացքում եկել է արտասահմանից, կոնկրետ այն երկրներից, որոնք ավելի ռիսկային են համարվում, համոզված եմ, մեծ ցանկը դուք էլ ունեք այդ երկրներից, կամ եթե շփվել է այդտեղի քաղաքացիների հետ, որոնք հիվանդ են եղել, չնայած մենք բոլոր կոնտակտներին այդ հիվանդ մարդկանց հայտնի հաստատված դեպքերի բոլոր կոնտակտներին մեկուսացրել ենք արդեն, մի մասը գիտեք Ծաղկաձորում, Դիլիջանում, մի մասը այն իտալացու կոնտակտները կոնկրետ իրենց շենքում են մեկուսացված, կամ մի մասն էլ ինքնամեկուսացման, երեք օրինակ այդ արտադրամասի, կարի արտադրամասի 500 հոգին ինքնամեկուսացման են հիմա ենթարկվել, անընդհատ իրենք կապի մեջ են լինում մեր հետ, և մեր աշխատակիցներն առնվազն օրը մեկ անգամ զանգահարում են, ճշտում են իրենց առողջական վիճակի մասին, եթե ինչ-որ անհանգստացնող բան կա, անմիջապես կազմակերպում ենք իրենց հետազոտությունը։ Ինչ նախապահպանական աշխատանքներ պետք է իրականացվի պարզապես պաշտպանվելու համար։ Եվ մենք, և մեր քաղաքացիներին, որտեղ նմանատիպ զանգեր լինում են։
լավ։ Ուրեմն կորոնավիրուսային հիվանդությունը, գիտեք, ինքը վիրուսային ծագման հիվանդություն է եւ վիրուսը ինքը բավականին խոշոր չափեր ունի, այդ պատճառով ինքը նստում է մակերեսների վրա։ Դրա հետ կապված մենք խորհուրդ ենք տալիս, ասենք, անընդհատ մշակել մակերեսները, ձեռքերը անընդհատ լվանալ առնվազն 20 վայրկյան տևողությամբ եւ կամ օգտագործել ալկոհոլային հիմքով, այսինքն 60% եւ ավելի բարձր տոկոսի ալկոհոլային որևէ ախտահանիչ նյութ։ Եվ դիմակների հարցը, հա, քանի որ հիմա էլ խնդիր կա, դիմակներ չեն ճարում մարդիկ կամ թանկացել, ասում են ոնց առնենք, բան, դիմակները միշտ չի որ անհրաժեշտ է կրել, անդադ, այսինքն պետք չի կրել դիմակը, միայն այն դեպքում, երբ որ հիվանդի հետ ենք շփվում, այդ դեպքում անպայման արժե կրել դիմակ, եւ դիմակներն էլի այդ մեր կարգում շատ մանրամասն գրված է, որ դեպքում կրել դիմակ, ինչպես հանել, ինչպես թափել եւ այլն։ Թե շփվում եք հիվանդ մարդու հետ, հնարավորն է պետք է տարածություն պահել, հա, այս սոցիալական մեկուսացում որ անդադ ասում ենք, դա այդ գոնե մի փոքր հեռու կանգնել, հատկապես եթե հիվանդ է, պետք չէ մոտիկից մարդու հետ շփվել, եւ համոզված եմ, որ դիմակներ ունեն իրենք, դիմակներ կրում են այդ շփումների ընթացքում։ Շնչադիմակների հետ կապված հարցը հնչեց, նաեւ կան բազմաթիվ հարցեր, այս կոնկրետ դրանց կրման ժամկետը եւ քանի անգամ կարելի է մի անգամիա, թե մի քանի անգամ, որտեղ ըստ երևույթին երևում է, որ ինքը մեկ անգամիա։ Հստակ ժամկետները ինչքան ժամանակի մեջ տևողությամբ կարող է մարդը քաղաքացին օգտագործել շնչադիմակը հասարակ ստանդարտ եւ քանի անգամ ընդունենք։ Ամենաշատը 4 ժամ, հա, կարելի է օգտագործել, գրել։ Եվ դնենք նետում։ Այո, անպայման պլաստիկի տոպրակի մեջ էլի գցում ենք եւ թափում ենք։ Պարակվածներ կան, որ լավանում են, լավանալուց հետո կա հավանականություն, որ կարող է 5-ից 7 շաբաթ վիրուսը դեռ պահպանվի մարդու մոտ, չնայած որ նա լավացել է։ Հարցը այդպեսն է, կա ժամկետ կոնկրետ, ինչքան ժամանակ պետք է մարդը լինի մեկուսացված։ Քանի որ վիրուսը նոր է, մարդկությունը նոր է ճանաչում այս վիրուսը, դեռ լիքը հարցեր կան իր հետ կապված, բայց մենք առաջնորդվում ենք առողջապահության համաշխարհային կազմակերպության ուղղորդմամբ, հա, իրենց ուղեցույցներով, իրենք ասում են 2 շաբաթ, մենք այդ 2 շաբաթն ենք պահում։ Եվ ասենք, եթե շփված մարդիկ կան, որոնք չեն հիվանդացել, հա, մենք 2 շաբաթ հետո, օրինակ էս Իրանից ժամանած քաղաքացին, որ հիվանդ էր, իր կնոջ մոտ որևէ ախտանշան չկար, բայց 14-րդ օրը իրեն հետազոտեցին եւ իր մոտ հաստատվեց։ Դրանից հետո էլի 2 շաբաթ պահում են մինչեւ նորից կրկնակի տեստի բացական պատասխանը։ Ունենում ենք ահազանգեր մտավախություններ, արդյոք կենթանիները կարող են հանդիսանալ բարակի տարածման աղբյուր։ Դեպք չի նկարագրվել, ճիշտ է ասում են, որ այս վիրուսը կենդանիներից անցավ մարդկային պոպուլյացիային, հա, բայց հիմա մարդուց մարդ վարակումն է գնում եւ մեր կենդանիները չեն կարող հանդիսանել վարակի աղբյուր։ Եթե սեղանի մակերևույթին կամ ինչ որ մի առարկայի վրա ինչ հետ շփում ունենք, կոնտակտ կա, նու զգեստի վրա է այդ բջիջները նստում։ Ինչքան է ժամանակը, որ այս բրիջները հեռանան, ոնց որ ոչնչացվեն, քանի որ մեր շորերը նաև կախում ենք մեր հարազատների շորերի հետ, բնակարաններում, ինչպես նաև կոլեգաների շորերի կողքին։ Կա վտանգ։ Կոնկրետ հագուստի վրա ասում են կես ժամ, բայց պլաստիկ մակերեսներին եւ մետաղական մակերեսներին ավելի երկար է պահպանվում, դրա համար այդ ախտահանիչ նյութերը օգտագործելը ճիշտ է։ Իսկ կոնկրետ հագուստի համար, եթե հնարավոր է առանձին կախեք, բայց կես ժամը դա արդեն բավական է, որ վիրուսը վերանա։ Դե, շնորհակալություն։ Ինքնակամ չգնալու, չներկանալու դեպքում, կամ եթե արդեն բուժ աշխատողը հաստատել է, որ պետք է տեղափոխվի հիվանդանոց, ինչ են անում այդ դեպքում, եթե բնակիչը հրաժարվում է, կան լծակներ ստիպելու։ Թե համաճարակաբանական ցուցում կա, անպայման խնդրում եմ տեղյակ պահեք, մենք դա կազմակերպենք, որտեվ անգամ ոստիկանությունը մեր կողքին է, ոստիկանության միջոցով դա հնարավոր է կազմակերպել, եւ սկսած սահմանադրությունից մեր օրենքները բոլորը դա ապահովում են, մենք դրա իրավունքը ունենք։ Բայց հիմնականում բնակչությունն ինքն էլ քիչ վախեցած են, իրենք են շահագրգռված, որ գնան, ստուգվեն, հետազոտվեն։ Եվ եթե մեր աշխատավայրը մոտավորապես այս միջավայրն է, ինչ անենք, որ մաքսիմալ պաշտպանված լինենք,
իմաստունի ձեռնոցներ, իմաստունի դիմակներ, ինչ խորհուրդ կտաք այս փակտարածությունն եւ 15-20 աշխատող մի տեղում։ Նման դեպք ունենք, մեր հիմնարկներից ներս, հա, այդպիսի դեպք չի արձանագրվել, աշխատում ենք ոնց որ սովորաբար, հա։ Իմաստ չունեն այդ։ Իմաստ չունի, չէ, իմաստ չունի։ Եթե արդեն դեպքեր կունենանք, աստված ոչ արած, եթե դեպքեր կունենանք, այդ ժամանակ արդեն կլինին նախազգուշական միջոցառումները, բայց հիմա իմաստ չունի, հանգիստ աշխատեք։ Այդ ցնդակարգի հետ որպես մասնագետ ինչ կարաչարկեք մեզ բոլորիս, որտեղ լսել են տարբեր կարծիքներ, որ կոնկրետ SS մթերքների կիրառմամբ բարձրացնում ենք դիմադրողականությունը բոլորիս, եւ երկրորդ հարցը կախված Ջերմասճյանի բարձրացման հետ, ինչքանով է դա արդյական, որ ընդունենք 26-27 տարեկանից բարձրի դեպքում արդեն հավանական վտանգը քիչեցնենք, նվազեցնենք մեր Հնարավորինս պետք է հեղուկներ շատ օգտագործել, դա բոլորիս էլ շատ օգտակար է, բոլոր ծննդավաններն էլ խորհուրդ են տալիս, հա, հեղուկներ շատ օգտագործել, ու հատկապես այս սեզոնին էլ ավելի շատ տաք հեղուկներն է, լավ, հա, օրինակ ասում են այդ Պարսկաստանից եկող վարորդները, այդ մեծ մեքենաների վարորդները, իրենք անթատ տաք թե են խմում, որը օգնում է իրենց պաշտպանվել իրենց մոտ էլ վիրուսներից, տաք հեղուկները շատ լավ են։ Հնարավոր է մարդը վիրուսակետ լինի եւ դա ոչինչ բանով չարտահայտվի։ Այսինքն օրգանիզմի դիմադրողականությունը այնքան բարձր լինի, մարդու մեջ լինի վիրուսը եւ չարտահայտվի, պարզապես իր այդ շփող մարդիկ սկսեն վարակվել։ Հնարավոր է նման բան։ Հնարավոր է նման բան, բայց նաեւ փորձը ցույց է տալիս, որ նման մարդիկ իրենք վարակիչ չեն, շատ վարակիչ չեն ամեն դեպքում, քան այն մարդիկ, ովքեր ունեն ախտանշաններ, հա։ Այո, պարոն Գնդապետի հարցին ի լրացում ես մի հարց ուզում եմ տալ կամ ճշգրտենք, հա։ Եթե ասում ենք դիմակների կրելու անհրաժեշտությունը չկա, կամ ասենք թող կրեն այն մարդիկ, ովքեր որ վարակված են, ասենք եթե ինքը ունի գաղտնի շրջան, ինչպես հասկացանք, այդ դեպքում եթե չես կրում դու դիմակ, ինքը ընդհանրապես արդյունավետ չէ, թե ինչ նպատակով որ չկրենք, եթե ասենք իմ կողքի նստածը կարա ինքը գաղտնի շրջանով վարակված լինի, ճիշտ չէ, որ բոլորը կրենք դիմակ։ Շնորհակալություն։ Այդ բոլոր հիվանդների կոնտակտները մեկուսացված են, հա, շատ քիչ է հավանականություն, որ ձեր կողքի նստածը կարողա վարակված լինի, որտեղ մենք բոլոր շփումները բացահայտում ենք, անգամ այդ երեխայի դասարանը, օրինակ, մենք տեղափոխեցինք բոլոր ուսուցիչներին, ով մտել էր այդ դասարան, բոլորին տեղափոխեցինք, մեկուսացրեցինք։ Այսինքն շատ քիչ է հավանականությունը, որ այդպես մարդիկ, որ դրսում ենք հանդիպում ենք, իրենք կարողա վարակված լինեն։ Դրա համար դիմակ կրելու անհրաժեշտությունը դրանով են բացատրում, որ իմաստ չունի։ Եթե հիվանդի հետ ենք շփվում կամ ցանկացած հիվանդի, էլի պարտադիր չի մենք վստահ լինենք, որ ինքը կորոնավիրուսով վարակված, շնչական օրգանների ցանկացած հիվանդությամբ հիվանդի, դա անպայման պետք է կրել դիմակ, նաև այդ վիրուսներով չվարակվելու համար։ 911 ծառայության հանձնաժողովման կենտրոնի ավագ դիսպետչեր կապիտան Աբրահամյան, հարցս վերաբերվում է հանձնաժողովման կենտրոնի գործառույթներին, ինչպես կազմակերպենք մենք արձագանքումը, տեսեք, օրինակ երեկվա դրությամբ ունեցանք բազմաթիվ ահազանգեր, երբ քաղաքացին հանդիսանում է երկրորդային, երրորդային շփվող անձ կոնկրետ վիրուսակրի հետ, կամ ասենք Իտալիայի քաղաքացու հետ, քաղաքացին ունի բոլոր 3 ախտանշանները, հա, կոկորդի կարմրություն, շնչահեղձություն եւ այլն, փոխանցում ենք շտապօգնություն եւ շտապօգնությունը ասենք չի մոտենում, փոխանցելով որ մտածեք տարածքային պոլիկլինիկա։ Հարցը հետեւյալում է կայանում. որքանով է ճշգրիտ մեր կողմից նույն խորհուրդը մենք փոխանցենք եւ ուղղորդենք մարդուն, որ ինքը արդեն հանդիսանալով կասկածելի անձ մոտենա տարածքային պոլիկլինիկա։ Մենք վստահ ենք, որ այս պահին բոլոր կոնտակտները մեկուսացված են։ Տեսեք, հսկական թվով մարդիկ են արդեն մեկուսացված, հա, եւ եթե ինքը ինչ-որ ժամանակ առաջ շփվել է այդ մարդու հետ, չի նշանակում, որ ինքը պիտի վարակված լիներ, որտեւ նախ այս մարդը պիտի հասցրած լիներ վարակված լիներ, իր մոտ օրգանիզմում զարգանար հիվանդությունը, որ ինքը կարողանար փոխանցել։ Եթե ինքը հաստատված արդեն վարակակի լիներ, այսինքն եթե հիվանդ լիներ, իր կոնտակտներին էլ արդեն մեկուսացրած կլինեին։ 911 ահազանգման կենտրոնի ավագ դիսպետչեր կապիտան Ղահրամանյան, այ համացանցում տեղեկատվություն էր տարածված, որ որոշակի դեղորայք այս վիրուսի պարագայում օգտագործել չի կարելի, ինքը վնասում է։ Եթե մենք ասենք 7-7-1 այդ ջերմությունը կա կամ գրիպային ինչ-որ վիճակ կա, կա տենց բան, որ որոշ դեղորայք ցանկ, որը չօգտագործենք,
եթե ասենք դեռ ախտանշաններ չկա, որը հետագայում կարող է վնաս հասցնի մեզ։ Վերջերս շատ է հնչում, բայց ամեն դեպքում մեր բնակչությունը սովորա, որ եթե մի քիչ մրսածա, մի քիչ բան, սկսում են հակաբիոտիկներ օգտագործել, որը ոչ մի դեպքում չի կարելի ու օգուտ չի տալու, հատկապես վիրուսային բարակների դեպքում։ Այսինքն հակաբիոտիկները այսպես թե այնպես պետք չի օգտագործել։ Մնացած դեղորայքը էլի առանց բժշկի նշանակման պետք չի, մենք անդադ ասում ենք ինքնաբուժմամբ մի զբաղվեք։ Եթե կարիքը կա, դիմեք բժշկի։ Տեստերով ապահովված ենք բավականին եւ անընդհատ էլ նորից ձեռք բերվում են, մի մասը նվիրում են, մի մասը մենք ենք ձեռք բերում։ Մի քանի տեսակի տեստեր ունենք, ԱՀԿ-ի տրամադրածը, Ռուսաստանից բերված, նաեւ Չինաստանն ա տվել, նաեւ Ամերիկայից ենք ստացել, Անգլիայից ենք ստացել։ Եկեք շնորհակալություն հայտնենք, կարծում եմ կարևոր տեղեկատվություն տրամադրելու։ Առողջություն բոլորիս, ձեզ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ կազմակերպելու համար, ցանկացած հարցով ցանկացած պահի կարող եք դիմել մեզ։